ինչպես հղացավ այս զեկուցման միտքը, մենք հիմա մի ծրագրի մեջ ենք, որի նպատակն է ուսումնասիրել ջրօգտագործման մշակույթը հայկական լեռնաշխարհում հին ժամանակներից մինչև մեր օրերը, եւ այս նախագծի մեջ ընդգրկված են հնագետներ, հնակենսաբան, ազգագրագետ, բանագետ, այսինքն փորձում ենք միջգիտակարգային համալիր պատկեր ներկայացնել եւ փորձելով զեկուցմանս թեման հարմարեցնել այս գիտաժողովին, իմ մեջ առաջացավ այս գաղափարը ներկայացնել Երևանի ջրային լանդշաֆտը, եթե ընդհանուր խոսքերով ասեմ։ Իրականում սա փոքրինչ հեռու է իմ մասնագիտացումից եւ այն, ինչ որ ես կներկայացնեմ, հիմնականում չնայած վաղուց եմ մտածել այս բաների մասին եւ երբեմն նաեւ քննարկել իմ ազգագրագետ գործընկերների հետ, բայց երբեք առիթ չի եղել գիտական լուրջ հետազոտության ձևով ներկայացնելու։ Այս զեկուցումը հիմնված է մեծ մասամբ իմ ազգագրական դիտարկումների վրա, որոնք արել եմ դեռևս դպրոցական տարիներից եւ ներածական մասը ուղղակի ավարտեմ նրանով, որ ինքս ծնվել եմ մի այնպիսի թաղամասում, որը գտնվում է հենց գետի ափին, ջրանցքի ափին, Զանգվի ձորի մոտ, եւ հետաքրքիր է, որ ջրանցքը ստացել է գետի անուն, այսինքն կոչվում է Զանգվի ջրանցք, եւ ճիշտ է թաղամասում էլ գտնվում է Երևանյան բերդը, այսինքն հին Երևանի, այսպես ասած, սիրտը։ Ես հուսով եմ, որ Համլետ Մելքումյանը երևի գետառը ավելի մանրամասն կներկայացնի կամ չներկայացնի, բայց հետագայում եթե ժողոված լինի, գուցե այդ թեման արծարծվի։ Ես զեկուցումը գրելիս հասկացա, որ թեման շատ լայն է եւ հնարավոր չէ Երևանի ամբողջ լանդշաֆտի վրա ցույց տալ այս ջրային կոդերը։ Դրա համար կենտրոնացա միայն Հրազդանի եւ Հրազդանի կիրճի վրա, մանավանդ երբ որ տեսա, որ կա զեկուցում գետարի մասին, շատ ուրախացա, որովհետև այդ մի, այսպես ասած, բերից ազատվեցի։ Նախ ասեմ, որ եվրոպական քաղաքների համար շատ բնորոշ է գետը, եւ եվրոպացիները, մանավանդ մայրաքաղաքները, պատկերացնում են անպայման գետի արկայությամբ։ Սա ի տարբերություն, այսպես ասած, արևելյան քաղաքների, որպիսին Երևանն է, Երևանը երբեք չի եղել նավարկելի գետ, եւ երբեք այստեղ գետը բեռնատար կամ մարդատար փոխադրամիջոցի դեր չի կատարել, ինչպես եվրոպական մեծ քաղաքներում, որտեղ այն նաեւ զբոսաշրջային հոսքի դեր է կատարում։ Ուրեմն այս պատճառով Երևանը դասական առումով չի համարվում գետային քաղաք, քանի որ, ինչպես ասացի, ամենամեծ գետը Հրազդանը նավարկելի չէ եւ մանավանդ վերջին տասնամյակների ջրարի հետևանքով կարելի ասել տեղ-տեղ նաեւ արմի է վերածվել, այսինքն շատ հաճախ գետ կոչելն էլ պայմանական է, բայց այստեղ ես չեմ անդրադառնա էկոլոգիական խնդիրների, ընդհանրապես ուղղակի ասեմ, որ Հայաստանի քաղաքներից ոչ մեկը գետային չի կարող համարվել, ի հակադրություն օրինակ Հարևան Վրաստանի մայրաքաղաքի Թիֆլիսի, քանի որ Հայաստանի նույնիսկ այն քաղաքները, որոնցով քիչ թե շատ խոշոր գետ է հոսում, այստեղ ես դրել եմ մի քանի պատկերներ այդ քաղաքներից, դրանք են Վանաձորը, Կապանը, Իջևանը, Դիգիջանը, Ալավերդին, այստեղ տրանսպորտային առումով գետը չի օգտագործվում։ Սա պայմանավորված է իհարկե Հայաստանի լեռնային լանդշաֆտով եւ այն հանգամանքով, որ այստեղ ուրի նման դաշտավարային գետ թերևս միայն Արաքսն է, այն էլ ներկայում միջպետական սահմանային գետ է։ Հետևաբար ժամանակակից Հայաստանի թե գյուղական, թե քաղաքային միջավայրերում ջրային փոխադրամիջոցներ գոյություն չունեն։ Չնչին բացառություն թերևս կազմում է Սևանա լիճը։ Իդեպ ես այստեղ դրել եմ մի լուսանկար, այս ներքևինը։ Սևանը ունեցել է նավատորմ, ընդ որում ռազմական, առաջին հանրապետության տարիներին, իսկ այս գերեզմանակարը պատկանում է, ուրեմն ռուսերեն է իհարկե արձանագրությունը, պատկանում է Սևանի նավատորմի նավապետին, անուն ազգանուն հայրենը գրված է, եւ
շատ պատվավոր տեղում է գտնվում այս տապանաքարը, հենց Սևանավանքի մուտքի մոտ, այդ աստիճանները, երբ որ վերջանում են, հենց այդ տեղը։ Վերադառնալով Երևանին, ինչպես եւ որոշ այլ բնակավայրերի Հայաստանի, պետք է ասել, որ քաղաքային լանդշաֆտում գետը այնուամենայնիվ որոշակի խորհրդանշական եւ գործառութային նշանակություն ունի, ավելին հենց լեռնային յուրահատուկ լանդշաֆտով պայմանավորված Հրազդան գետի կիրճը մի ինքնատիպ գեղագիտական հմայք է հաղորդում մայրաքաղաք Երևանին, եւ սա թե խորհրդային շրջանում, թե հիմա եղել է Երևանի այցեքարտերից մեկը, թեև վերջին տասնամյակներին քիչ ուշադրություն է դարձվում այս գետի վրա։ Եթե նայենք պատմականորեն, ապա 19-րդ դարասկզբին Երևանի բերդը գտնվում էր հենց Հրազդան գետի, պարսկերեն կոչում էր Զանգու, կիրճի անարիք ժայռերին, ներկայիս գինու գործարանի, հա, այստեղ ես ուղղակի դրել եմ Հրազդան և Գետար, բայց Գետարը թողել եմ Համլետին, ուրեմն սա գինու գործարանն է, որը կառուցվել է հենց Երևանյան բերդի տեղում, եւ ի դեպ, երբ որ ռուսները գրավել են Երևանյան բերդը, հենց հաջորդ օրը այստեղ ներկայացվել է Գրիբոեդովի խելքից պատուհաս կատագերգությունը, եւ մի մեծ արձանագրություն հենց գինու գործարանի այս մասում, որ երևում է ծառերի ետևը, վկայում է այդ իրադարձության մասին, այսինքն, երբ որ Ռաֆայել Իսրայելյանը կառուցել է այս շենքը, հատուկ նաև տեղ է տրամադրել այդ արձանագրության համար։ Բերդը ներկայիս գինու գործարանից հասել է մինչև Կոնդ, եւ այդպիսով արևմտյան սահմանն է կազմել Երևանի, իսկ մյուս կողմերից Երևանը շրջապատված էր Սարիթաղի, Նորքի եւ Ավանի բլուրներով։ Այդպիսով արևմտյան կողմից մուտքը դեպի քաղաք անցնում էր Հրազդան գետի վրա կառուցված կարմիր կամրջով, որի ավերակները դեռ վերջերս գտնվում էին ներկայիս հաղթանակի կամրջից մի քիչ ներքև դեպի Նորագյուղ։ Ես երբ որ փոքր էի, դեռ մի կամարը կանգնում էր, հիմա դա էլ է փլվել եւ գրեթե հետք չի մնացել։ Զարմանալիորեն հուշարձանների պահպանության կոմիտեն լրիվ անուշադրության է մատնել այդ կամուրջը, որը ինչքան, եթե չեմ սխալվում, 17-րդ դարի կառույց է եւ բավական հետաքրքիր իր գույնի պատճառով կոչվում է կարմիր կամուրջ։ Այսպիսով Հրազդան գետը եւ նրա կիրճը այդ ժամանակ ներկայացնում էին Երևանի արևմտյան սահմանը։ Հետագայում էր, որ Երևանը վերածվելու էր Հրազդանի երկու ափերին փրված մայրաքաղաքի, սակայն մինչ այդ մոտ 100 ժամյակ ռուսական տիրապետության շրջանից սկսած մինչև խորհրդային առաջին տասնամյակներ Երևանը մնում էր բացառապես Հրազդանի ձախապնյակում տեղադրված քաղաք, ուստի եւ Հրազդան գետը մնում էր որպես քաղաքի սահման։ Միայն 20-րդ դարի 40-ական թվականներին Հրազդանի աջապնյակում կառուցվեցին Նորագյուղ, Կիլիկիա թաղամասերը, հիմնականում վերնակուլյար տներով, որոնք գետի կիրճը վերածեցին քաղաքամիջան միջավայրի փաստորեն։ Ավելի ճիշտ, այս ժամանակահատվածում Հրազդանի կիրճը դարձավ պաշտոնական հին քաղաքի կամ այսպես ասած կենտրոնի եւ վերնակուլյար առանձնատներով կառուցապատված արվարձանների սահման։ Այսինքն, էլի ինքը լիարժեք քաղաքամիջան միջավայր չէր։ Հայրենադարձներով եւ Հայաստանի գյուղական տարածքներից, օրինակ ասենք Նորագյուղը, հիմնականում Ապարանից եկած վերաբնակներ էին, ներքին միգրանտներ, ուրեմն Կիլիկյան հայրենադարձներ էին, ուրեմն այս վերաբնակներով բնակեցված աչափնյա թաղամասերին 60-ական թվերին, արդեն պատերազմից հետո Խրուշովյան ժամանակաշրջանում ավելացավ պետական նախագծային շենքերով, հենց խրուշովկաներով կառուցապատված նոր թաղամասը, որը պաշտոնապես կոչվեց հենց աչափնյակ, եւ այսպիսով այս անվանումը մեկով ավելացրեց քաղաքի գետային եւ ջրային լանդշաֆտին վերաբերող տեղանվանացանկը, արդեն պաշտոնապես բառացիորեն աչափին գտնվող։ Հետագայում դրան գումարվեցին Բանգլադեշը, Դավթաշենը եւ Կվարտալը 1979-ին Երևանի հարավ արևմուտքում, այսինքն այն մասում, ուր Հրազդանի կիրճը սահուն վերածվում էր Հովտի,
Pastören Zora այդտեղ արդեն վերանում էր։ Կառուցվեց 0.65 կիլոմետր քառակուսի մակերեսով արհեստական ջրամբար, որը կոչվեց Երևանյան լիճ։ Այս լճի 480 մետր երկարության պատվարը կամրջի դեր է կատարում Երևանի ձախապնյա և աջապնյա թաղամասերի միջև, նաև սիրված վայր է ձկնորսների համար, նաև այստեղ գոյություն ունի ոնց են ասում են սպորտային մարզական նավեր վարելու մարզադպրոց Բայդարքեքի։ Նու սրանց հետ կապված շատ հետաքրքիր պատումներ կան շրջակա բնակիչների մեջ տարածված, որոնք այս կամ այն չափով տարբեր ժամանակներում գրի եմ արել, բայց հիմա չեմ հասցնի ցավոք սրտի ներկայացնել։ Երևանյան լճի հետ նաև կապված է, այսպես ասած, խորհրդային առասպելական դեմքերից մեկի Շավաշ Կարապետյանի անունը։ Բայց վերադառնալով քաղաքային լանդշաֆտի թեմային, ասեմ, որ փաստորեն հենց այս ժամանակ Հրազդանը և Հրազդանի կիրճը դարձան մայրաքաղաք Երևանի անկախտելի մասը, արդեն լրիվ պարփակվեցին Երևանի մեջ, բայց միևնույն ժամանակ չինտեգրվեցին բուն քաղաքային միջավայրին, պայմանավորված այդ առանձնահատուկ լանդշաֆտով, խորությամբ և այլն, ու պահպանեցին կիրճը և գետը, պահպանեցին յուրօրինակ ոչ ուրբանիստական կղզյակի հատկանիշներ։ Այսպիսով սկսվելով Կիևյան կամրջից և ավարտվելով Երևանյան լճով, Հրազդանի կիրճը իրենից ներկայացնում էր և է մեծ Երևանի սրտում գտնվող էկոհամակարգի մի տեսակ։ Արդեն 7 խորհրդային տարիներին ավարտին հասցված Դավթաշենի կամրջի շինարարությունը վերջնականապես չակերտավոր եզրագծեց այս էկոհամակարգի վերին սահմանը։ Իրականում, սակայն, Կիևյան կամրջից մինչև Դավթաշենի կամուրջ ընկած տարածքը կամ հատվածը անցումային մի գոտի է, որը իր նշանակությամբ և նկարագրով մոտենում է արտաքաղաքային միջավայրին և սահուն միանում է Դավթաշենի կամրջից այն կողմ գետի հոսանքն ի վեր ընկած Քանաքեռ գեսին հարող արտաքաղաքային գոտում։ Դա է վկայում նաև այն հանգամանքը, որ Հրազդանի կիրճ կոչվող փողոցը հենց պաշտոնապես այսպես է անում այդ փողոցի, որը իրականում գետի աջ ափի երկայնքով կիրճի ամենաստորին հատվածով անցնող ասֆալտապատ ճանապարհ է, այսինքն ինքը դասական փողոց չէ, վերջանում է Կիևյան կամրջի մոտ հենց այս փողոցը, կամրջի տակով անցնելուց հետո այն արդեն բարձրանում է վեր և միանում կիրճի բարձրադիր լանջին գտնվող Թումոյի այգուն։ Թումոյի այգին էլ մի առանձին թեմա է, որը պաստորեն այս էկոհամակարգի մի մաս է կազմել արդեն, բայց դրան ուղղակի չեմ հասցնի անդրադառնալ, ընդհանրապես այգիները և զբոսայգիները այս ամբողջ կիրճի երկայնքով, դրանք մի առանձին լավ հոդվածի թեմա են։ Փաստորեն Հրազդանի կիրճ կոչվող փողոցը սկսվում է Հաղթանակի կամրջից, Երևանի, խորթային Երևանի ամենահին կամրջից և ավարտվում Կիևյան կամրջի մոտ։ Հենց այս հատվածն էլ կազմում է Հրազդան գետի կիրճի այս քաղաքամիջյան հատվածի առանցքային մասը։ Ինչու եմ դա այսպես պայմանականորեն անվանում առանցքային, որովհետև դրա շուրջ են կենտրոնացած խորթային, այսպես ասած, պաշտամունքային և մերձ պաշտամունքային կառույցները, Հրազդանի մարզադաշտը, մանկական երկաթուղին, ծիծեռնակաբերդի հուշահամալիրը, մարզամերկային համալիրը և այլն, սրանցից ամեն մեկի մասին կարելի առանձին շատ երկար խոսել և ցույց տալ, թե դրանք ինչ սիմվոլիկ խորհրդանշական նշանակություն են ունեցել խորհրդային շրջանում, գուցե ասենք մեկը որոշ շրջանում ավելի շատ, մյուսը մեկը 65 թվականից հետո, մյուսը, չգիտեմ, 73 թվականին, Արարատ 73 և այլն, սրանք ամեն մեկը նաև ժողովրդին համախմբող կոնսոլիդացնող կարևոր դեր են խաղացել, կատարել և նաև այդտեղ շարժվող և այդտեղից գնացող մարդկային հոսքը կարելի է բովանդակային և տիպաբանական առումով համեմատել դասական ուխտագնացությունների հետ, սա չգինեմ, այդպիսի տերմին գոյություն ունի, թե ոչ, կարելի է կոչել արդի, չգինեմ, մոդերնիստական ուխտագնացություն, նույն ասենք ֆուտբոլի
խաղերը մանավանդ հաղթանակների դեպքում վերածվել են մեծ տոնախմբությունների եւ ինքս էլ փոքր ժամանակ ականատես եմ եղել դրան բայց այս շարքը որ թվարկեցի սկսվում է նախախորթային պաշտամունքային կառույցով իդեպ Սուրբ Սարգիս եկեղեցով այն սակայն հիմնովին վերակառուցումից իրականում վերաշինումից հետո ըստ էության վերածվել է խորթային շրջանի կրոնական կառույցի որը պարզապես իր անունն ու դիրքն է ժառանգել նախախորթային շրջանից այսինքն հին Սուրբ Սարգսից գրեթե բան չի մնացել խորհրդանշական է նաև Հրազդանի կիրճի այս առանցքային հատվածի վերին եւ ստորին սահմանները եզրագծող կամուրջների անունները Կիևյան եւ Հաղթանակի Սրանցից առաջինը, կներեք, երկրորդը կառուցված լինելով գերմանացի գերիների կողմից, հիշեցնում է երկրորդ աշխարհամարտում խորհրդային պետության տարած հաղթանակի եւ դրանում հայերի ունեցած մասնակցության մասին, իսկ առաջինը կապվում է Կիևյան փողոցի անվանը եւ այդպիսով առնչվում է խորհրդային շրջանում գովերգվող ժողովուրդների եղբայրության եւ բարեկամության գաղափարին, Եվ ոչ պատահականորեն Կիևյան փողոցով միանում է մետրոյի բարեկամություն կայարանին։ Արդեն քչերն են հիշում, որ Կիևյան կամուրջը նախապես կոչվել է Հրազդանի մեծ կամուրջ, ի տարբերություն չափերով ավելի փոքր Հաղթանակի կամուրջի։ Եվ այս երկու կամուրջները ոչ միայն հյուսիսից ու հարավից պարփակել են քաղաքամիջյան կիրճի կենտրոնական այս առանցքային հատվածը, այլև անվանաբանորեն ենթատեքստով իցուց են դրել Խորթային Երևանի զարգացման թրիչքը ու տարածումը գետի մի ափից դեպի մյուսը թրիչք, որը հնարավորություն է տվել Երևանին իր արժանի, այսպես ասած, տեղը գրավելու խորթային միլիոնանոց մայրաքաղաքների շարքում։ Երևանի աչափնյա եւ ձախափնյա հատվածները կապող 4 խոշոր կամուրջները, այսպիսով Դավթաշենի, Կիևյան, Հաղթանակի եւ Երևանյան լճի Կարծես վերևից են հատում Հրազդանի կիրճը, առանց նրա էկոհամակարգի մեջ մտնելու եւ առանց այն խաթարելու։ Այդպիսով կիրճը մնում է որպես մի ամբողջություն եւ չի տրոհվում անանցանելի հատվածների, սակայն Ձորագյուղի ավերումից հետո, որը Սուրբ Սարգիս եկեղեցու ներևի մասում էր գտնվում եւ տարածվում էր Հաղթանակի կամրջից միջև Այգեձոր, ընդհուպ իջնելով միջև գետի ափ, Կիրճի կենտրոնական այս առանցքային հատվածը ներկայում բոլորովին զուրկ է բնակելի շինություններից, ինչը չի կարելի ասել Հաղթանակի կամրջի ծայն կողմ, դեպի հարավ, գետնի վար ընկած հատվածի մասին։ Հենց այստեղից են սկսվում անկանոն նախագծերով կառուցված բնակելի առանձնատները, որոնց շարքը որոշակի ընդհատումներով հասնում է մինչև Կոմիտասի այգի, Այստեղ նկարի վրա Կոմիտասի տուն-թանգարանն է եւ մյուսների վրա Նորագյուղն է, որը գտնվում է այս հատվածի աչափնյակում։ Այս շարքը հասնում է մինչեւ երրորդ մաս եւ Երևանյան լիճ։ Ինչ վերաբերում է այս հատվածի աչափնյակին, ապա ինչպես ասացի, այստեղ իր խարիզմատիկ դիրքով գերիշխում է Նորագյուղի բլուրը, որը ի դեպ նախկինում կոչվել է Պասկևիչյան բլուր։ Եվ մինչև 50-ական թվականները անբնակ է եղել։ Այսպիսով, եթե Կիևյան կամրջից վեր ընկած Հրազդանի կիրճի անցումային հատվածը մոտենում է արտաքաղաքային բնական գոտուն, ապա Հաղթանակի կամրջից վար ընկած անցումային հատվածը մոտենում է գյուղական, այսպես ասած, ռուրալ արտաքաղաքային միջավայրին, սակայն այստեղ նույնպես կան պաշտամունքային եւ մերձ պաշտամունքային կառույցներ, որոնց մեջ հատկապես առանձնանում է Կոմիտասի այգում գտնվող նույնանուն Պանթեոնը, ուր թաղված են հայ մշակույթի եւ արվեստի մեծերը, ես շատ արագ ուղակի թվարկելով անցնեմ։ Եվ հիշեցնեմ միայն, որ Կոմիտասի այգին կառուցվել է 30-ական թվականներին, հենց Աղասի Խանջյանի նախաձեռնությամբ։ Եվ արդեն միանգամից 36 թվականին այստեղի հողին հանձնվել Կոմիտասը իր մահվանից 1 տարի անց։ Եվ նրա անունը անունով կոչվել է ամբողջ այգին եւ Պանթեոնը։ Արդեն 7 խորթային շրջանում այգու տարածքում գտնվող աստղացուցարանը, պլանետարիումը վերածվել է Կոմիտասի թանգարան ինստիտուտի։ Սա էլ հետաքրքիր թեմա է, ինչպես այսպես ասած տիեզերաբանական աստղագիտական կենտրոնը վերածվում է ազգային հետազոտական, կիսագիտահետազոտական մի հիմնարկի կամ թանգարանի։ Ի դեպ,
Հենց այս թանգարանի հարևանությամբ նորից 7-րդային շրջանում հիմնադրվում է Զորավար Անդրանիկ կոչվող թանգարանը, նվիրված ֆիդայական շարժմանը եւ Անդրանիկ Օզանյանի 130-ամյակին։ 95-ին է բացվում այս թանգարանը, հետո 97-ին փակվում է, ինչ-ինչ պատճառներով վերաբացվում է 2006-ին այն ժամանակվա վարչապետ Անդրանիկ Մարկարյանի օրոք։ Վերջինս էլ իդեպ 1 տարի անց իր մահվանից հետո հուղարկավորվում է հենց նույն թանգարանի հարևանությամբ գտնվող Պանթեոնում։ Ես այս մասերը մի քիչ արագ անցնեմ, հա, կփորձեմ արագ մի րոպեում տեղավորվել, բայց կարող է 2 րոպե տևի, էլի կներեք։ Ուրեմն Հրազդանի Կիրճի քաղաքամիջան այս էկո համակարգը կարելի է բաժանել 3 հաջորդական հատվածների ներքևից վերև։ Առաջինը այս անցումային գյուղական հատվածն է, որի մասին նոր խոսեցի։ Երկրորդը առանցքային կենտրոնական հատվածն է, որտեղ փաստորեն բնակելի թաղամասեր այլևս գույություն չունեն, եւ երրորդը Կիևյանից դեպի Դավթաշեն անցումային բնական հատվածն է։ Պայմանականորեն այսպես են բաժանել։ Սրանցից յուրաքանչյուրն ընկած է նշված 4 կամուրջների միջև, առաջին հատվածի երկայնքով գյուղատիպ թաղամասերի հետ մեկտեղ, ինչպես օրինակ Գնդի հայատ, Ձորի հայատ, Ռսների գունդ, հա, իդեպ Ռսների գունդը գտնվում է հենց այդ Երևանյան Բերդի մոտ, եւ այդ է խորթային շրջանում ոչ պատահականորեն կառուցել էին խորթային ռուս, ոչ միայն ռուս զինվորականների բնակելի շենքեր, եւ դրա համար կոչվում է Ռսների գունդ։ Եվ այդտեղի, ասենք, մանկական թաղային կռիվները միշտ եղել են այդ Ռսների գնդի հետ։ Ուրեմն սրանց կարելի ավելացնել նաև Հինկրուկ, Բոշի Մայլան, Օրագյուղ եւ այլն։ Հիմա ժամանակ չկա սրանց մասին մանրամասն խոսելու։ Առկա են նաև մերձ պաշտամունքային մերուրյա սրբավայրեր, որոնց մեջ բացի 2 Պանթեոններից կարելի ավելացնել նաև Ծովակա Լիսակովի այս նկարների վրա կտեսնեք բրոնզաձուլ եւ գրանիտե արձանով հուշահամալիրը։ Սա էլ, չգիտեմ, պատահական է թե ոչ, որ հենց Երևանյան լճի մոտ կառուցվել է Ծովակալի արձանը։ Եվ իդեպ Ծովակա Լիսակովի պողոտան էլ ձգվում է հաղթանակի կամրջից հենց միջև Երևանյան լիճ, Երևանյան լճի մոտ արդեն վերջանում է։ Ուրեմն բացի այս արձանից այստեղ է նաև Վահագն Վիշապաքաղի պղնձի արձանը, որը 3 տարբեր տեղերից փոխադրվելուց հետո ի վերջո Եռաբլուրի մոտ է հանգրվանել, եւ սա էլ շատ խորհրդանշական է, այստեղ էլ երկար կարելի խոսել այդ Եռակի, Երրորդ Հերոս, Եռաբլուր, Վահագն եւ այլն։ Ուրեմն այստեղ է նաև խորհրդային կարգերի հաստատման 30-ամյակին նվիրված հուշարձանը, այ դրա լուսանկարը չունեի, չեմ դրել։ Բայց սրանց շարքում ամենանորը 2012 թվին կառուցված հայ եւ արաբ ժողովրդների բարեկամության հուշարձանն է, այս երկու նկարներն են ձախ եւ վերևի, որը գտնվում է Երևանյան լճի ափին, եւ հետաքրքիր է, որտեղ է գտնվում՝ ամերիկյան դեսպանատան եւ ռուսական այդ ուղափար եկեղեցու միջև։ Այստեղ էլ հետաքրքիր պատումներ կան ժողովրդի մեջ, օրինակ մի անգամ մի տաքսիստ պատմեր, որ ռուսական եկեղեցին հատուկ են կառուցել այդտեղ, որովհետև այդտեղ ամերիկյան դեսպանատան կողմից ստորգետնյա կաբելներ են գնում եւ իրենք լսող հարմարանքներ են դրել եկեղեցում, որ այդ իրենց խոսակցությունները լրիվ ձայնագրեն եւ գաղտնազերծեն։ Ուրեմն նշված հուշարձաններից յուրաքանչյուրի խորհրդանշական բնութագրերի մասին կարելի է երկար խոսել եւ վերլուծել, դրանք կապելով նաեւ գետի եւ լճի խորհրդաբանությանը։ Ես ուղղակի արագ արդեն անցնեմ, քանի որ ժամանակը սպառվել է։ Այս մարդու մասին շատ կուզեի խոսել, բայց ինքը երևի մի առանձին զեկուցման նյութ է, ինքը ապրում է Երևանյան լճի քարանձավում եւ մի քանի հարցազրույցներ ունեմ իր հետ արած, այսպես ինքը ինտելիգենտ ընտանիքից, հայրը քանդակագործ է, բայց պարտքերի պատճառով տները ծախել են եւ ապրում է այս քարանձավում, եւ շատ հետաքրքիր, այսպես եւ բանահյուսական եւ ժողովրդական պատումներ կան, որոնց մեջ եւ իր անհատական կենսագրական կյանքն է արտացոլված եւ նաեւ հավանաբար ուրիշ տեղերից լսած ինչ որ պատումներ։ Հիմնական առանցքը այն էր, ինքը հիմնականում ձկնորսությամբ է զբաղվում այստեղ,
Բայց իր համար Երևանյան լիճը մի ամբողջ փոխափիլիսոփայական աշխարհ է եւ իր ամենամեծ թշնամիները բայդարկա քշողներն են։ Հիմա երկար կլինի խոսել, միայն ուղղակի ասեմ, որ նաեւ ինքը դատական գործերի մեջ էր ընկել շատ իր ասելով Սաշիկի հետ խնդիրներ ուներ, որովհետեւ ուզում էր փայ մտնել այս Երևանյան լճի ձկների ձկնորսության մեջ։ Այդտեղ շատ երկար հետաքրքիր պատումներ է պատմում, բայց ինչն էր հետաքրքիր, որ երբ որ հարցրեցի իսկ բանը, պատմում էր ոնց են ծանոթությունները գալի դատարանից եւ այլն, ասում էր, բա ոնց է այդ փոստը, ծանոթությունները ոնց են գալիս։ Ասում էր, փոստատարը գալիս է, այդ քարանձավի վերևը կանգնում է, պարանով իջեցնում են ամակը եւ ասում է, բայց սրարի վրա ինչ են գրում։ Դե ասում է, գրում են, այսինչան, այսինչ, անուն ուղակի հատուկ չեմ ասում, այսինչան, այսինչ, հասցեն Երևանյան լիճ համար 1 քարանձավ։ Հենց պաստորեն համար ուներ այս քարանձավը։ Ես հա ամփոփեմ, ուրեմն ինչպես հայտնի է, դիցաբանական ընկալմամբ գետը հանդես է գալիս որպես սահման յուրայինի եւ օտարի, մարդակերպի եւ դիվականի, սեփական աշխարհի եւ անդրաշխարհի միջեւ։ Այս առումով գետը կարևոր խորհրդանշական դեր է խաղում նաեւ մանկական միկրոտիեզերքում, սեփական սահմանների ընդգծման, տեղական ինքնությունների ձևավորման հարցում։ Այստեղ կարելի է զուգահեռներ բերել Բաքունցի Կյորե ստեղծագործության հետ, որտեղ նույնպես գետը այս հին եւ նոր քաղաքների մանկական այդ թաղային կռիվների խորհրդանիշն է։ Նույնը կարելի ասել Հրազդանի մասին, որը որպես միկրոտոպոնիմ քաղաքային մանկական լեզվում հանդես է գալիս բնաձայնական խշան տարբերակով։ Հրազդան անունը ընդհանրապես չի գործածվում այդտեղի բնակիչների կողմից։ Խշանի երկու ափերից են տեղի ունեցել պարսատիկներով, քարերով եւ այլ ծանր եւ թեթեւ տեխնիկայի գործադրմամբ թաղային կռիվները նորեկ նորագյուղցիների եւ հակադիր ափին գտնվող թաղերի, այսպես ասած, հնաբնակների միջեւ։ Այս հակամարտության մեջ գետի հակառակ կողմը եւ այնտեղ բնակվողները օժտվում էին դիվական հատկանիշներով, ինչպես օրինակ նորագյուղցիները ըստ տրամբիպարքցիների հիմնական դինամիտ դնողներն էին խշանի ջրերում զուգ որսալու նպատակով, եւ դրա համար օրինակ շատ ժամերի վտանգավոր էր համարվում Հրազդանում լողալը։ Կամ գետի բարձրադիր ափին, հա, այս ռսների գնդի մասին արդեն ասացի, եւ ուրեմն այստեղ չեմ խոսում գյոլերի մասին, որոնք նույնպես մի հետաքրքիր թեմա է գետի տեղ անվանաբանության մեջ, ամեն մի հատվածը համապատասխան գյոլի անունով է կոչվում։ Սա Երևանյան լճի ափին գտնվող սովետական ռազմածովային նավատորմի մնացուկներն են, որոնք շատ ամխիթար վիճակում են հիմա գտնվում։ Սա խշանն է, այսպես ասած, որի մասին ասացի։ Հա, եւ սա էլ ուղղակի սա էլ ասեմ եւ վերջացնեմ, ուրեմն հետաքրքիր է, որ հատուկ հուշարձան է դրված Հրազդանի ձորում այն մարդու պատվին, որը փրկել է խեղդվող երեխաների, եւ այս խեղդվող երեխաների թեման նույնպես շատ տարածված պատում է մանավանդ մանկական ֆոլկլորում, որը իդեպ հաճախ նաեւ իրական հիմքեր ունի, հիմնականում ցոգոլի գնալու ժամանակ մի հատ նեղ հատված կար, որտեղից պարբերաբար տարին մի անգամ, իհարկե ցավալի է, բայց երեխաները ընկնում էին այդ ջրանցքի զանգուի մեջ, եւ ավարտելով կուզեի շնորհակալություն հայտնել այսպիսի հետաքրքիր դիտաժողով կազմակերպելու համար։